2022 թվականին տեղի է ունեցել 37612 հանցագործություն, որը նախորդ տարվա համեմատ 24%-ով ավելի է։ 155%-ով էլ ավելացել է համակարգչային տեխնիկայի գործադրմամբ կատարված հափշտակությունների դեպքերը, 94%-ով էլ թմրանյութի ապօրինի շրջանառության, իսկ 78.6%-ով քրեական ենթամշակույթին առնչվող հանցագործությունները։ Ազգային ժողովում 2022 թվականի իրենց գործունեության մասին հաղորդման շրջանակում հանցավորության վիճակագրությանը անդրադարձավ գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը։ Ներկայում դատարանում քննվող քրեական ենթամշակույթին առնչվող հոդվածներով քրեական հետապնդմանը ենթարկվում 6 օրենքով գող։ Եվս 3 օրենքով գողի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել նախաքննության փուլում գտնվող վարույթներով։ Կառավարությունը, երբ խոսում է իր հաջողությունների մասին, առաջի տեղում բերում է ոստիկանական բարեփոխումները։ Հիմա մենք ունենք հանցագործությունների աճ։ Արդյոք այս ամենը չի նշանակում, որ ոստիկանական բարեփոխումները, եթե կատարելապես չեն ձախողվել, գոնե սխալողության վրա են։ Ոչ, չի նշանակում, որ բարեփոխումները ձախողել են, ինչու։ Որովհետև նույն թմրամիջոցների ապօրինի շրջանառության հետ կապված հանցավորությունը փոխվել է։ Պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը նկատեց, վիճակագրությունը ներկայացնելիս չխոսվեց, թե ինչպիսի պատկեր է բանակում տեղի ունեցող ինքնասպանությունների առումով։ Վարդապետյանը վիճակագրություն հայտնել չկարողացավ։ Մեկ ասում է սիրած աղջկա մարա, մեկ ասում է խաղամոլության դրսևորումներ կան բանակում, քրեական ենթամշակույթ կա, եւ այլն։ Ուզում ասեմ, որ այնուամենայնիվ վիճակագրությունը ասում է, որ պատերազմից առաջ, պատերազմից հետո եւ հաջորդիվ երկու տարիների ընթացքում ենք ունենք տվյալ պատկերի նվազում։ Ես ուզում էի հասկանալ, եթե կա վերլուծություն պատկերը նվազման, ինչի արդյունքում այն։ Բոլոր պատճառները, որ հնչեցրեցիք, եւ քրեական ենթամշակույթ, եւ որոշակի հուզական կապեր, որոշակի հարցեր, դրանք բոլորը վկայում են մեկ երևույթի մասին, ոչ կանոնադրային հարաբերությունների մասին, եւ վստահ եմ, ունենալով երկար փորձառություն ոլորտում, շատ լավ պատկերացնում եք, որ ոչ կանոնադրային հարաբերությունները թիվ մեկ պատճառն են այդ ինքնասպանության երևույթների, որովհետեւ ինքնասպանությունը ինքը ագրեսիայի դրսևորման մի ձևն է։ Ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը դատախազից հետաքրքրվեց, թե ինչ տեղեկություններ կան ապօրինի գույքի բռնագանձման գործընթացից։ Վարդապետյանը հայտնեց, որ այս պահին ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հակակոռուպցիոն դատարանում մոտ 40 հայցապահանջ կա, բայց գործընթացը դեռ շարունակվում է։ Այս պահին ուսումնասիրվում են Երևան քաղաքում մանկապարտեզների օտարման գործընթացները, ինչպես նաև Երևանի զբոսայգիների և կանաչ տարածքների օտարումների գործընթացները։ Թափանիվը կարծես նոր սկսել է աշխատել և գործընթացը հունի մեջ է ընկել, դա պայմանավորված է նաև դատարանների վերջնական ձևավորմամբ։ Արշակյանը հետաքրքրվեց նաև, թե ինչ ընթացքում է հոկտեմբերի 27-ի և մարտի 1-ի գործերը և երբ վերջապես կբացահայտվեն։ Ի պատասխան դատախազը նշեց, որ իր գնահատմամբ ովանդակային առումով ազգային ժողովին և հասարակությանը դեռևս ասելիք չունեն։ Մարտի 1-ի գործը, որը կազմված է մոտ 800 հատորից և այս պահի դրությամբ գտնվում է 1 քննիչի վարույթում, յուրաքանչյուր շաբաթ առնվազն 1 անգամ զեկուցվում է ինձ մոտ, քննարկվում է։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 27-ին, ապա ուղղակի ֆիզիկապես այս վարույթին ես ինքս չեմ հասցրել անդրադառնալ։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է. Մենք կարող ենք ասել, որ մարտի 1-ի գործը ըստ էության ամբողջ ծավալով բացահայտված է։ Հիմա ձեր հաղորդումից իմ մոտ այն տպավորությունը, որ մարտի 1-ի գործը ըստ էության ամբողջ ծավալով բացահայտված չէ։ Ես ինքս ցավոք չեմ լսել այդ ելույթը, բայց քրեա դատավարական այստեղ կոմպոնենտ լինել չի կարող, քանի որ մարտի 1-ի գործը դեռևս գտնվում է նախաքննության փուլում։ Արծվիկ Մինասյանը և Հակոբ Մարտիրոսյանը դեռևս 2021 թվականի հունիսին դատախազությունից պահանջել էին քրեական գործ հարուցել Նիկոլ Փաշինյանի դեմ պետական դավաճանության հատկանիշներով։ Գեղամ Նազարյանը հետաքրքրվեց, թե արդյոք Փաշինյանն արդեն հարցաքննվել է տվյալ վարույթի շրջանակներում։ Դատախազը պատասխանել չկարողացավ, նշելով, որ ինքը հսկող դատախազ չէ։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։